Սիրիան նորից արգելված նյութերի գործածման էպիկենտրոնն է, կադրերը արևելյան Ղուտայի Դումա քաղաքից են, որտեղ սիրական կառավարական զորքը գրոհում է հաբեկիչների վերջին անկլավը։ Նախագահ Ասադի բանակին մեղադրում են քիմիական հնարավոր հարձակման մեջ, որի հետևանքով 70 մարդ է զոհվել։ Սպիտակ սաղավարտներ կոչվող կազմակերպությունը, որին բազմիցս մեղադրել են արևմուտքի քարոշչությանն աջակցելու մեջ, պնդում է, նկուղներում մարդկանց դիեր է գտել, զոհերի թիվը կարող է ավելին լինել։ Շատ երեխաներ են սպանվել, ամբողջ ընտանիքներ։ Արևմտյան առաջնորդներից Միացյալ Նահանգների նախագահն ամենաանզուսպն է արձագանքել, Սիրիայի նախագահին անվանել է կենդանի և զգուշացրել, որ Ռուսաստանն ու Իրանը ևս պատասխանատու են կատարվածի համար, քանի որ աջակցում են Ասադին։ Սիրիական ռեժիմը բարձր գին կվճարի անիմաստ քիմիական հարձակման համար։ Մեղադրանքների և տեսաապացույցների տարափը փոխադարձ է, պաշտոնական Դամասկոսը հերքում է քիմիական զենք չի գործածել և հայտնում, որ Հոմսում հրթիռակոծվել է կառավարական զորքի ավիաբազան քիմիական հարձակման լուրից անմիջապես հետո։ Սիրիան մեղադրում է Միացյալ Նահանգներին։ Ռուսաստանը հրապարակել է ավիաբազայի հրթիռակոծման բոլոր դետալները, աշխատել է իսրայելական օդուժի 2 F-15 գործանիչ, արձակվել է 8 կառավարվող հրթիռ առանց Սիրիայի օդային տարածք մտնելու Լիբանանից։ Սիրիայում չափազանց վտանգավոր է դառնում, այս ավիաարվածները վտանգավոր զարգացում են և հուսով են, որ դա հասկանում են գոնե ամերիկացի և կոալիցիայի զինվորականները։ Առաջիկա 2 օրում ամերիկյան վարչակազմը պատրաստվում է քննել Ռուսաստանի դեմ նոր պատժամիջոցների հարցը։ Այս տեղեկությունը ռուսական մեդիա ռեսուրսները տեղավորել են սիրիական տեղեկատվական նույն լրահոսում։ Անի Ավետյան, ժամը լրատվական։